Հայկնա հապետի արժանապատիվ հետնորդներ, հայ ժողովրդի հպարտ ծավակներ, ողջունում եմ բոլորին։ Արցախի հանրապետության մեծարգո նախագահ, Հայաստանի հանրապետության եւ Արցախի հանրապետության ազգային ժողովների մեծարգո նախագահներ, համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի գործադիր մարմնի մեծարգո անդամներ, Հայաստանի հանրապետության եւ Արցախի հանրապետության պետական այրեր, սիրելի հայրենակիցներ, Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում, այսօր մեր հայրենիքում տոն է, որովհետեւ մեր ժողովրդի հազարավոր զավակներ Եվրոպայից, Ասիայից, Ավստրալիայից, հյուսիսային եւ հարավային ամերիկաներից մեկտեղվել են հայության արժանապատվության միջնաբերդ Արցախում, եւ մենք վայելում ենք միասին լինելու, իրար հետ լինելու երջանկությունը։ Իսկ ինչու է մեզ այսպիսի երջանկություն պարգևում միասին լինելը, որովհետև մեր երակներում հոսում է նույն արյունը, մեր երակներում հոսում է Հայկ նահապետի արյունը, մեր երակներում հոսում է Արտաշես արքայի արյունը, մեր երակներում հոսում է Մեսրոպ Մաշտոցի եւ Գրիգոր Նարեկացու արյունը, եւ մենք հավաքվել ենք Արցախում վայելելու, զգալու մեր միասնության ուժը, հասկանալու, որ մենք անպարտելի ենք, երբ միասնական ենք։ Մենք հավաքվել ենք արձանագրելու, որ ունենք պատմություն, որ ունենք ինքնություն, որ ունենք պետականություն եւ ունենք կամ մեր ժողովրդի հազարամյա հաղթական երթը նոր հազարամյակներով շարունակելու։ Այսօր մենք հավաքվելու ենք հզոր եւ անկոտրում մեր կամքը, մեր հաղթանակի կամքը, մեր ապրելու, ստեղծագործելու, մեր պետականությունը զարգացնելու կամքը բարձրաձայնելու։ Եվ այսօր համահայկական 7-րդ խաղերի հազարավոր ներկայացուցիչներ դաստիարակելու, հզորացնելու եւ զարգացնելու են մեր ժողովրդի հաղթելու կամքը եւ հմտությունը։ Եվ ուրեմն համահայկական խաղերի բոլոր մասնակիցներին մաղթում եմ հաղթանակ արդար մրցակցության մեջ։ Եվ ուրեմն համահայկական 7-րդ խաղերը հայտարարում եմ բացված։